Սահմանից հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոն։ Այստեղ վիրավոր զինվորի կռիվն արդեն սպիտակ բանակի հետ է։ Պատերազմը խաղաղությամբ փոխարինելու հույսով կռիվ տվող զինվորի համար այսօր կարևորը ձեռքի և ոտքի վերականգնումն է, թեկուզ և պրոթեզի միջոցով։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնը շուտով կունենա քայլվածքի և պրոթեզավորման երժամանակակից լաբորատորիա, որը ծառայելու է ճակատում կռիվ տված տղաների առողջության վերականգնմանը։ Այն կապահովի ինչպես վերին, այնպես էլ ստորին վերջույթների պրոթեզավորում։ Կենսական ծրագիր, որն առավելագույնի կհասցնի յուրաքանչյուր հիվանդի ֆունկցիոնալությունը, զերծ կպահի հետագա բարդացումներից ու վիրահատություններից։ Այն իրականություն է դառնում նաև Armenian Fund-ի շնորհիվ։ Կենտրոնն ունի միջինացված շուրջ 150 շահառու, այստեղից 27-ն ունի ձեռքի պրոթեզավորման խնդիր, որի ձեռքբերմանը դրամահավաքի միջոցով իր աջակցությունը կցուցաբերի System of a Down Rock խումբը։ Մեր կենտրոնը մենք ընդունում ենք ավելի համեմատաբար ծանր վիճակով տղաներին, զինվորներին, պահանջում է նախապատրաստում այդ տղաներին, հա, պրոթեզավորմանը, հետո պրոթեզավորման փուլ և դրանից հետո արդեն մարսումներ։ Իռլանդական ուսուր ֆիրմայի պրոթեզներն են բիոնիկ դրվելու, բայց այստեղ էլի քննարկումներ են լինում, մասնագետները զինվորին հարցնում են՝ դու ինչ գործով ես զբաղվում, ինչ համայնքում ես ապրում, գյուղական բնակավայրում ես ապրում, ծրագրավորող ես, հաշվապահ ես, նկարիչ ես, որպեսզի անհատապես իր համար պրոթեզը ընտրվի, այսինքն բավական բարդ գործընթաց է, նաև մենք մեր տղաներին ասում ենք, այնպես չի, որ դու պրոթեզը դնելու ես և հաջորդ օրվանից կարողանալու ես շարժես մատերը, այդ մատերը շարժելու համար էլի մեծ աշխատանք պիտի տանենք տղաների հետ, որովհետև բավական բարդ համակարգով են աշխատում ձեռքի պրոթեզները, սակայն այդ բոլոր գործընթացները իրականանում են շուրջ 3 ամիսը, կարելի ասել մեծ աշխատանք է տարվել այս ուղղությամբ։ Որակյալ գործընթացի երաշխիքը հանդիսացող ժամանակակից պրոթեզների ձեռքբերումը նաև վիրավոր զինվորների համար անդառնալին նորովի վերադարձնելու հույսն է։ Քայլվածքի 360 աստիճան 3D վերլուծության լաբորատորիան կբարձրացնի կենտրոնի գործառությունը, տրամադրելով հիվանդների հատուկ կարիքների խորը վերլուծություն։ Իսկ պրոթեզավորման լաբորատորիան կստեղծի ժամանակակից և յուրաքանչյուր հիվանդի կարիքներին համապատասխան պրոթեզներ։ Ամենակարևորը իրենք լինելու են շատ որակյալ, հա, միջազգային բարձր որակի որակավորումով, և իրենք ծառայելու են և կյանքի որակի իջեցում չի լինելու տղաների մոտ, հա, լինելու են, փորձելու ենք, որ իրենք լինեն լրիվ ինքնուրույն, որովհետև ոտքի դեպքում մեկ այլ բան է, ավելի կոմպենսացված է, ձերքերի դեպքում շատ ավելի բարդ պրոցես է, աշխատում են նաև հոգեբաների իհարկե, որովհետև այստեղ պետք է նշեմ շատ կարևոր մաս, որ հոգեբանորեն պետք է հասկանա զինվորը, որ իհարկե պրոթեզը չփոխարինի իր նախկին ոտքը, սակայն դա չի ազդի իր կյանքի որակի վրա։ Այս իրականացվելիք ծրագրերին համընթաց քայլող կռիվ տված տղաները դեռ շատ անելիքներ ունեն։ Կրակային դիրքերից դեպի խաղաղության ճանապարհ, այսօր նրանք գործելու են իրենց ապագայի ուղին հարթելու համար։ Ամեն ինչ պետք է անենք, որ կյանքի որակի վրա չազդի և խաները շարունակեն ապրել, արարել, շարունակել իրենց կյանքը բարձր որակով։Rafi Sarkisyan, I'm the administrative director of Chevy Chase Surgery Center. We are an outpatient surgery center where we specialize in ophthalmology and gastroenterology. We do cataracts and all type of eye cases. We also do colonoscopies and upper endoscopies. The ownership of Chevy Chase Surgery Center consists of three doctors, Dr. Avedis Tavitian and Drs. Ara and Armine Tavitian. They have been very supportive of the medical missions which we are doing in Armenia, especially in Artsakh. In 2018, Armenia Fund approached us to do a joint venture on a medical mission to Stepanakert. I personally went to Stepanakert Hospital to see where the void was and which departments we wanted to support. After doing my tour, we decided to developed the ophthalmology and the gastroenterology department. In June 2018, we started collecting all the equipment and the supplies needed. Some were donations and some were purchased. We ended up with a 28-foot container of equipment and supplies to be sent to Armenia. With the help of Armenia Fund taking over all the logistics of the transportation,
of getting the equipment to Stepanakert on a timely manner. In October, we ended up going with 11 professionals to Stepanakert to train the local physicians in the two departments, which was gastroenterology and ophthalmology. The mission was very successful. During the 6 days that we were there, we saw over 300 patients. I was very much impressed with the staff of Stepanakert, especially the physicians. They were willing to learn and they were hands-on. And also the technicians, they were willing to learn on how to use the equipment in the Western standards. Բարև ձեզ, իմ անունը Անժել Մաթևոսյան է, ես Բուշկուր եմ, աշխատում եմ Չևիչե Surgery Center-ում. Անցյալ 3 տարիների ընթացքում մենք մեր օգնությունն ենք Հայաստանին գնացել ենք Ղարաբաղ եւ միշտ մեր օգնությունը Չևիչեսի հետ սպոնսորը եղել Armenian Fund-ը եւ առանց իրենց օգնության չեմ կարծում որ կարողանայինք ինչ որ ապրանք կամ դեղեր դեղորայք տեղափոխեինք Ղարաբաղ շատ ուրախ եմ որ մենք աշխատում ենք Armenian Fund-ի հետ տարիներ շարունակ եւ բոլորին խնդրեի եթե Հայաստանում ինչ որ օգնություն ուզենան օգնեն Հայաստանին իրենք կարող են դիմել Armenian Fund-ին իրենց օգնությունը կցուցաբերվի եւ կհասնի ճիշտ հարցեատիրոջը անցյալ տարի Chevy Surgical Center-ի հետ մեկնեցին Հայաստան Ղարաբաղյան երկրորդ պատերազմին մասնակցելու համար եւ տարանք մեծ քանակությամբ դեղորայք եւ բժշկական գործիքներ եւ նորից մեզ մեծ օգնություն ներկայացրեց Armenian Fund-ը եւ այդ ծանր ժամանակաշրջանում իրենց միջոցով միայն իրենց միջոցով կարողացան մեր գործիքները եւ ապրանքները հասնել Ղարաբաղ թե չէ ինձ թվում է անհնարներ այդ ժամանակ ինչ որ մի բան հասներ Ղարաբաղ In 2019 where we went back to our second mission we were very feeling very comfortable of the local staff and the physicians that they have taken their standards up much higher we again at the same time we saw over 350 patients this time we had additional physicians with us we had a gynecologist and a family medicine physician that did a lot of consults with the local people we were approached by the maternity hospital to see if we could help them develop and supply them with more modernized equipment than the ones they had then. And we made the decision for 2020 to support the maternity hospital in Stepanakert. When we came back in September, we started immediately to try to collect the equipment and the supplies needed in order to ship on a timely manner, in order for us to go back in October 2020. Unfortunately, the COVID hit and we put all the project on hold, but we had over 2 40-foot containers worth of equipment and supplies that was allocated to go to Stepanakert. We went ahead in June and sent that out to Stepanakert, hoping that the pandemic might be over and we'll have the opportunity to go visit, to go do our medical mission in Stepanakert. In conjunction with the ophthalmology colonoscopy and at the maternity ward at the same time. But unfortunately, we were not able to continue with our mission with the pandemic situation and we put that on hold. Meanwhile, all the equipment and the supplies that were sent out in June, in October, when the containers arrived in Armenia, Armenia Fund did a fantastic job in taking care of all the logistics and getting the equipment out of customs and having it in storage for us in order to see when we were going to be able to develop the program in Stepanakert for the maternity ward. Ես Արմինե Սարգսյանն եմ, Ստամոքսի եւ աղիքների մասնակից, այցելել ենք Երևան, Հայաստան եւ այնտեղից մեկնել ենք Ղարաբաղ եւ մեր բժշկական օգնություն ենք ցույց տվել Ղարաբաղի ժողովրդին։ Կատարել ենք բազմաթիվ procedure-ներ, endoscopy եւ colonoscopy-ներ եւ շատ մարդկանց կյանք ենք փրկել եւ օգնել ենք։
եւ շատ ուրախ եմ եւ հպարտ որ կարողացել եմ իմ մասնակցությունը ունենալ եւ իմ ծառայությունը տրամադրել մեր հայ ժողովրդին եւ նրանց առողջացնել եւ փրկել եւ կարողանամ հետագայում էլ նորից պետք է այցելեմ մեր անձնակազմի հետ Չևիչես վիրաբուժական կենտրոնի եւ մեր հիասքանչ նրսերի եւ բոլոր տեխնիշիաների հետ միասին որպեսզի կարողանանք բոլոր մարդկանց օգնենք մեր Հայաստանին առաջ տանենք եւ բոլոր մարդկանց կյանքը փրկենք եւ երկարատև դարձնենք նրանց կյանքը Մեր ամբողջ ծառայությունը կատարվեց Armenia Fund-ի օգնությամբ, որովհետև թերևս մենք լինենք այսպիսի հմուտ բժիշկներ, չենք կարող մեր ծառայությունը կատարենք, որտեվ նրանք պետք է մեզ ուղեկցեն եւ աջակցեն, որպիսի գործիքները փոխանցվեն, որպիսի մենք կարողանանք կատարել մեր աշխատանքը առանց օգնության, առանց միջամտության Armenia Fund-ի մենք չենք կարող ոչ մի գործողություններ կատարել եւ ոչ մի մարդու չենք կարող առողջական վիճակը բարելավել։ Շատ ուրախ եմ եւ հպարտ եմ որ ես հայ եմ եւ կարող եմ օգնել իմ հայ ժողովրդին։ In March again we were contacted by Armenia Fund to see if we could support in providing personal protective equipment during the COVID. We were one of the first organizations that was able to provide masks, gloves, hand sanitizers and personal protective gears to Armenia. And again, with the logistics of Armenia Fund, we were able to get that merchandise there within 4 days after the pandemic. When the supplies arrived in Armenia, we handed it over to Armenia Fund Armenia, and they took care of all the distribution of these supplies wherever they were needed. During September, when the war started, with cooperation and assistance with Armenia Fund, we decided to go to Yerevan to distribute all the supplies which we had sent to Stepanakert Maternity Hospital to see if we could use that for the frontline soldiers for emergency aid. Going forward, we will continue doing our medical missions in Armenia and Stepanakert. We'll also continue doing our projects with Armenia Fund because we feel it's the only organization that has the transparency and the legitimacy of able to coordinate projects in this magnitude. It takes a lot to coordinate a project, especially in healthcare. The amount of equipment and supplies that needs to be put together, having the transportation, having the equipment and supplies there at the time when you need it is utmost important. And again, I would emphasize the only organization that we feel comfortable that could do this project is Armenia Fund because of their resources and their expertise in this field. Թվականին Մոլդովայից Հայաստան վերադարձը 20-ամյա Դավիթ Սահակյանի համար շարունակվեց Արցախի ճանապարհով։ Հայրենիքից հեռու ծնված երիտասարդը գալիս էր կրելու հայոց բանակի համազգեստը։ Ասկերանից նոր էր տեղափոխվել Ջաբրայել ծառայության, երբ եկավ անսպասելին։ Երազից իրականություն թե հակառակը սահմանին իրական պատերազմ էր որ պոստը գնացինք արդեն լիքը սնարադներ են գնում մեր բազայի վրա պոստերում արդեն մենք չգիտենք որ գնանք որովհետև բեսպիլոտնիկները որտեղ տենում ես թռնում են ու ամբողջությամ սախտանում են Դավիթը հիշում է նորակոչիկների գումարտակի կռիվը երկար էր ու անողոք Հետո այն տեղափոխվեց Հադրուտ։ Այստեղ տեսան ավելին, 70-օրյա շրջափակում ու կորուստներ։ Առաջին օգնությունը վիրավոր ընկերներինն էր, եթե դուրս գալ, ապա միասին։ Շրջանակման մեջ մենք 200 հոգով ենք ու հետո մնացին 40 հոգով, այնտեղ շատ բարդ է վիրավորներին հանել, բայց մենք ինչքան փորձում ենք, անում ենք։ Ու առաջինը վերավորներին տանում էինք գյուղերը, որ այնտեղ մնան գոնե ջուր խմեն, որտեղ ջուր չունենք բախ։ Մեր առաջին նպատակը սահովի հելնենք այս շրջապատման մեջից, որտեղ մեր մոտ տարբերակ կար, որ ուղղակի թողենք վերավորներին ու գնանք։ Դեկտեմբերի 20-ն էր։ Ցավն ու սովը փոխարինելով նորովի ուժով, տղաներնի վերջով որոշում են շարժվել դեպի Պարսկաստանի կողմը։
Սակայն սարերով ու անհայտ գյուղերով անցնող ուղղության վերջնակետը տեսանելի դարձավ հայկական կողմի հետ կապ հաստատելուց ու Կարմիր Խաչի օգնությամբ Ստեփանակերտ, այնուհետև Երևան գալուց հետո։ Մենք ուղղակի հելնում ենք Սար ու գիտենք Ջաբրայելից, որ Պարսկաստանը կողքնա, ու Սարից տեսնում ենք, որ լույսերը քաղաքի, ու այդ լույսերը վրա գնում ենք, որ արդեն սարերով քայլում ենք, ամեն օր 4 գդար բրինձ եք ուտում, ու մի 0.5 լիտրի շշիկ է ջուր։ Մենք 6 հոգով ենք ու սաղ ստացել ենք սրտարում, ու տարբեր աստճանի ոտերը կտրած մեր մոտ, իմ մոտ կտրածը 1/3 ոտերի, ձախի վրա էլ մի շատ էր ու այնտեղ մաշկա դրած դեմնորային։ Ալգորիթմներից անցում լարային հնչողության։ Ծրագրավորման ու երաժշտության սիրահար Դավիթը բուժման փուլն անցել է Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնում։ Այստեղ էլ կազդուրվել է, պրոթեզավորվել ու պատրաստ է իր երկրորդ կյանքը սկսելուն։ Բարձր տեխնոլոգիական պրոթեզը նրան թույլ է տալիս զբաղվել իր սիրելի գործով։ Դաստակը չի շարժվում ու մատերը չի բացվում, դա էլ մի քանի ամիս կտևի, որ կսկսիմ։ Հիմա դա այդքան էլ չի խանգարում, որ ոտնաթաթի կեսը կտրած է, պրոթեզով, բաներով հեշտ է քայլել։ Պրոթեզավորումից անցել է արդեն մի ամիս ու արդեն ավելի հեշտ է քայլել։ Երեխակնողական բուժումից հետո անցնում եմ գործի, որով զբաղվել եմ, ծրագրավորում ու երաժշտությամբ։ Փուլ առ փուլ բուժման գործընթացն անցնելուց հետո տղաներն իրենց բնականոն առօրյային անցնում են հենց այս կետից, պրոթեզավորումից։ Արմենիա ֆանդի օժանդակությամբ միջազգային չափանիշներին համապատասխան սարքավորումները ձեռք է բերել արդեն իսկ 31 հոգի։ Ամեն տեխնիկան, ամեն նյութերը ծածվում են բացառապես իդեալական որակի, գերմանական որակի, գերմանական և իսլանդական, այս երկու կազմակերպությունների նյութերն են օգտագործել, որպեսզի մաքսիմալ կարողանանք լավագույն պրոթեզը, լավագույն որակի, լավագույն կերպով ծառայելու համար էլ նախատեսված տրամադրել մեր տղաներին։ Միջազգային չափորոշիչներին համապատասխան այս պրոթեզները հնարավորություն կտան բարելավել տղաների կյանքի որակը, բարձրացնել կենսագործունեության մակարդակն ու նպաստել ինքնուրույն կենցաղավարմանը։ Փորձում ենք այնպես ադապտացնել պացիենտին, այնպիսի հատվածներում ենք մեր մարզումները կատարում, որ յուրաքանչյուր տարածքում, յուրաքանչյուր, ասես ասած, հողի վրա կարողանան քայլել մաքսիմալ հարմար ու անվնաս, առանց վտանգների։ Կարա մեքենավարի, կարա ասենք երկար տարածություն քայլի, կարա նույնիսկ սպորտով զբաղվի, հանգիստ իր կենցաղային խնդիրները հոգալի խոսքով, որևէ շարժումային, ասենք սահմանափակում, բնականաբար վերջը թե չկա, մի թեթև կարող է լինի շարժումային սահմանափակում, բայց դա արդեն վերջույթի բացակայությունից է։ Ընդհատված խաղաղ սեպտեմբերը պատերազմողներից շատերին զրկեց սեփական քայլքի հնարավորությունից, փոխարենը տվեց էլ ավելի զգոնություն ու առաջ գնալու ցանկություն։ Ամեն ինչ դեռ առջևում է։